Վթար, որին հաջորդեցին ապահովագրական բյուրոյի ծախսերն ու սկսվեցին դատական լուրջ գործընթացներ։ Ավտոմեքենայի ղեկին եղած վարորդը դեպքից որոշ ժամանակ անց ցավոք մահացավ, իսկ մեքենայի իրական սեփականատերը ստիպված եղավ ընկնել վճարային մի շարք քաշքշուկների մեջ։ Ապահովագրական բյուրոն դատական կարգով տղամարդուն պարտավորեցրեց կատարել սահմանված վճարումները։ Դատարանն էլ բավարարեց հայցը, բայց ինչպես պնդում են պատասխանող կողմի ներկայացուցիչները, վճարումներ կատարելու ժամանակ բյուրոն այլ գումարի պահանջ էր ներկայացրել պարտապանին։ Ապահովագրական բյուրոյի գործողությունների եւ քաղաքացու իրավունքների վերաբերյալ պարզաբանումներ փորձեց գտնել մեր նկարահանող խումբը։ 2020 թվականի փետրվարի 23-ին ժամը 20:00-ի սահմաններում Մղջյան դիտակ ավտոճանապարհի Գյուղամիջյան հատվածում տեղի ունեցավ ճանապարհատրանսպորտային պատահար, որին մասնակից Դավիթ Սողոյանի կողմից վարվող ՎԱԶ-21 մակնիշի ավտոմեքենան եւ Գուրգեն Պետրոսյանի կողմից վարվող Subaru մակնիշի ավտոմեքենան իրար բախվեցին։ Պատահարի հետևանքով ավտոմեքենաների ուղևորները տարբեր մարմնական վնասվածքներով տեղափոխվեցին աշտարակ բժշկական կենտրոն։ Պատահարին հաջորդեցին դատական երկար պրոցեսներ ավտոապահովագրական բյուրոյի հետ։ Ներկայացուցիչ Վարդգես Հակոբյանի խոսքով տեղի ունեցած իրողությունները խոսում են բյուրոյի ընդհանուր քաղաքականության մասին։ Subaru Trevik մակնիշի ավտոմեքենայի սեփականատերը արդեն հանդիսացել է Ժիրայր Նահապետյանը եւ վերջինս դիմել է իր ապահովագրական ընկերություն Ռոսգոստրախ Արմենիա այն ժամանակ եւ ստացել է համապատասխան փոխհատուցում վնասի իր գույքին հասցված վնասի փոխհատուցում։ Այնուհետև նշեմ, որ Դավիթ Սողոյանի ավտոմեքենան պատկանել է սեփականության իրավունքով իմ վստահորդ Նվեր Գրիգորյանին։ Ավտոճանապարհատրանսպորտային պատահարից հետո հարուցվել է քրեական գործի ընթացքում պարզ է դարձել, որ վստահորդ Նվեր Գրիգորյանը նախկինում վաճառած է եղել ավտոմեքենան բանավոր կարգով, իրականում կողմերի միջև չի կնքվել գրավոր առուվաճառքի պայմանագիր եւ պայմանագիրը չի գրանցվել ճանապարհային ոստիկանությունում համապատասխան իրավունքները։ Ինչի արդյունքում փաստացի մեքենայի սեփականատեր հանդիսացել է Նվեր Գրիգորյանը։ Ընդ որում պարզ է դարձել, որ պատահարի ժամանակ Դավիթ Սողոյանին պատկանող ՎԱԶ-21 մակնիշի ավտոմեքենան չի ունեցել կնքված ապահովագրության պայմանագիր։ Օրենքով սահմանված է, որ պայմանագիր չունենալու դեպքում ավտոապահովագրողների բյուրոն փոխհատուցում է վնաս պատճառողի փոխարեն, որից հետո ստանում է իրավունք հետադարձ պահանջի իրավունք պահանջելու պատճառված վնասի փոխհատուցումը արդեն վնաս պատճառած կողմին։ Ընդ որում ոչ միայն վնաս պատճառողից, այլ նաև տվյալ ավտոմեքենայի սեփականատիրոջից։ Ավտոճանապարհային պատահարից հետո Նվեր Գրիգորյանը եւ Դավիթ Սողոյանը չեն հրաժարվել վճարել բյուրոյին պատճառված վնասի չափը։ Դավիթ Սողոյանը եւ Նվեր Գրիգորյանը պատրաստակամություն ունեցել են վճարումներ կատարելու ավտոապահովագրողների բյուրոյին եւ խնդրել են, որպեսզի վերջիններս տրամադրեն տեղեկատվություն պատճառված վնասի չափի, ինչպես նաեւ իրենց կողմից կատարվող գումարների չափի վճարումների չափի վերաբերյալ 2021 թվականին ավտոապահովագրողների բյուրոն ուղարկել է ծանուցում Նվեր Զաքարի Գրիգորյանի եւ Դավիթ Բերշիկի Սողոյանի եւ նշել է, որ իրենց պարտավորությունները այդ օրվա դրությամբ 1,69,140 դրամ է կազմում։ 2 տարի անց ավտոապահովագրական բյուրոյի կողմից ծանուցում է ուղարկվում Գրիգորյանին վճարման գումարի չափի վերաբերյալ։ Սկզբնական շրջանում քաղաքացիները եկել են պայմանավորվածության եւ սկսել կատարել վճարումները։ Որոշ ժամանակ անց բյուրոյի կողմից վճարման չափը անհասկանալի պատճառներով փոփոխվել է։ 2022 թվականի մայիսի 24-ին նորից ծանուցում է ուղարկվել Նվեր Գրիգորյանի եւ Դավիթ Բերշիկի Սողոյանի եւ նշվել է, որ իրենց պարտավորությունները այդ օրվա դրությամբ կազմում է 247,632 դրամ։ Ծանուցումները ստանալուց հետո Դավիթ Սողոյանը մոտեցել է ավտոապահովագրողների բյուրո, վերջիններիս հետ ձեռք է բերել պայմանավորվածություն եւ կատարել է վճարումներ, մասնավորապես վճարումները կատարվել են 215,058 դրամի չափով Դավիթ Սողոյանի կողմից, որից հետո Դավիթ Սողոյանը առողջական խնդիրների պատճառով մահացել է։
Այնուհետև Նվեր Գրիգորյանը մի քանի անգամ փորձել է կապ հաստատել ավտոապահովագրողների բյուրոյի հետ եւ ցանկացել է վճարումներ կատարել, սակայն բյուրոն ամեն անգամ տարբեր թվեր է ներկայացրել պարտքի գումարի չափի վերաբերյալ եւ վերջիններս համաձայնության չեն եկել։ 2023 թվականի հոկտեմբերի 18-ին գումարի բռնագանձման պահանջով ավտոապահովագրական բյուրոն դիմում է դատարան։ 2023 թվականի հոկտեմբերի 10-ին բյուրոյի կողմից տրված տեղեկանքի համաձայն Նվեր Գրիգորյանի եւ Դավիթ Սողոյանի պարտավորությունը կազմել է 1,70,198 դրամ, որից հետո 2024 թվականին արդեն դատական գործի ընթացքում ավտոապահովագրողների բյուրոյի ներկայացուցիչը ներկայացրել է դատարան միջնորդություն հայցի առարկայի փոփոխության եւ լրացման վերաբերյալ, որով նշել է, որ Դավիթ Սողոյանի եւ Նվեր Գրիգորյանի պարտքը բյուրոյի նկատմամբ կազմում է 1,969,766 դրամ։ Այնուհետև դատական գործը շարունակվելուց հետո դատարանը կայացրել է վճիռ 2024 թվականի նոյեմբեր ամսին եւ բյուրոյի հայցը բավարարել է մասնակի։ Մասնավորապես բավարարել է 1,490,419 դրամի չափով, ինչպես նաև բավարարել է փաստաբանական ծախս եւ պարտքի վրա հաշվարկվել են քաղաքացիական օրենսգրքի 411-րդ հոդվածով նախատեսված տոկոսներ։ Վճիռը մտել է օրինական ուժի մեջ 2024 թվականի դեկտեմբերի 23-ին։ Վճիռը օրինական ուժի մեջ մտնելուց հետո ին վստահորդ Նվեր Գրիգորյանը խնդրել է ինձ, որպեսզի ես կապ հաստատեմ բյուրոյի հետ վերջնական վճարումները կատարելու եւ պարտքից ազատվելու համար։ Զանգարելով բյուրոյի ներկայացուցչություն, խնդրել եմ ինձ տրամադրել պարտքի չափի վերաբերյալ վերջնական տեղեկատվություն տվյալ օրվա դրությամբ, ինչպես նաեւ հաշվի համար, որպեսզի կատարվի վճարումները համապատասխան։ Բյուրոյի ներկայացուցիչը որոշ ժամանակ հետո ինձ հետ է զանգարում եւ նշում է, որ պարտքի չափը 2024 թվականի դեկտեմբերի դրությամբ կազմում է 3,500,000 դրամ։ Իհարկե ինձ համար եւս զարմանալի էր այս գումարը, քանի որ վճռով բավարարվել է 1,490,000 դրամի կարգի գումար եւ հաշվի գրված տոկոսները չէր կարող պարտքի գումարի կրկնապատիկը գերազանցել։ Հետեւաբար իրենց հետ ունեցած բանավոր քննարկման ընթացքում վերջիններս նշել են, որ իրականում առաջին ատյանի դատարանը սխալվել է, իրենք ոչ թե ցանկացել են փոփոխել հայցի առարկան, այլ լրացնել։ Սակայն նշեմ, որ հենց իրենց տված միջնորդությամբ իրանք ներկայացրել են, որ լրացնել հայցի առարկան եւ հայցի առարկան կարդալ հետեւյալ կերպ։ Խնդրում եմ բռնագանձել Նվեր Գրիգորյանից 1,900,000 դրամ։ Ապահովագրական բյուրոյի ներկայացուցիչ Լուսինե Շաղբազյանը մեծ զրույցում ներկայացրեց տեղի ունեցած դեպքն ու դրանից հետո ապահովագրական բյուրոյի դիրքորոշումը, հատկապես դատարան ներկայացրած գումարի բռնագանձման չափի վերաբերյալ։ Նշեմ, որ 2020 թվականի փետրվարի 23-ին տեղի ունեցել վթար, որի դեպքում տվյալ պարագայում մեղավոր է ճանաչվել Դավիթ Սողոյանը, ով եղել է վարորդը, ոչ թափ վիճակում է եղել, վարորդական իրավունք վարելու իրավունք չի ունեցել։ Տվյալ անձը այս դատական գործընթացի ընթացքում արդեն իսկ մահացել էր, իր մասով գործի վարույթը կարճվել էր, իսկ նույն Նվեր Գրիգորյանը տվյալ պարագայում ինքը հանդիսացել է տվյալ մեքենայի սեփականատերը։ Իսկ դատական process-ի ընթացքում, երբ որ Հայաստանի ավտոապահովագրողների բյուրո ՀԿ-ի անունից մենք պահանջ ենք ներկայացնում դատարան գումարի բռնագանձման, այս դեպքում եւ սեփականատերը եւ վարորդը հանդես են գալիս որպես համապարտ պատասխանողներ։ Այսինքն տվյալ դեպքում Նվեր Գրիգորյանը նույնպես պարտավորություն է ունեցել բյուրոյի հանդեպ որպես սեփականատեր։ Ինչպես նշեցիք, այո, գործով արդեն իսկ ունենք վերջնական դատական ակտ, որով որ մեր պահանջը բավարարվել է, իսկ ինչ վերաբերվում է գումարների ավելացման հետ կապված հարցին, որ պատասխանողի կողմից նշվել է, որ ցանկացել է ինքը վճարումներ կատարվի, գումարը պարբերաբար փոփոխվել է, գումարի փոփոխություն տեղից չի ունեցել։ Տվյալ պարագայում նախկինում մեր կողմից սկզբնական հայցադիմով ներկայացվել է գումարի բռնագանձման պահանջ միայն գույքին պատճառված վնասների գծով, այսինքն մեքենային պատճառված վնասների գծով, իսկ այնուհետև կատարվել է օրենքով սահմանված կարգով եւ օգտվելով մեր դատավարական իրավունքից մենք դատա ներկայացրել ենք նաեւ հայցադիմի հայցի հիմքի առարկայի փոփոխության վերաբերյալ միջնորդություն կատարել ենք հայցապահանջի լրացում զուտ դրանով պայմանավորված եղել գումարի փոփոխությունը։
Բայց հավել եմ նաև, որ նախկինում վարորդի կողմից, այսինքն Դավիթ Սողոյանի կողմից վճարումները կատարվել են, պարբերական վճարումներ կատարվել, մինչև գործը դատարան ներկայացնելը։ Բյուրոյի ներկայացուցիչը մեծ հետ զրույցում նշեց մի շարք մանրամասներ, որոնք հիմք են հանդիսացել պատճառված վնասի գումարը մեծացնելու եւ հայցապահանջը լրացնելու մասով։ Սակայն փաստաբան Վարդգես Հակոբյանը գտնում է, որ բյուրոյի կողմից ձեռնարկվում են քայլեր ծանր դրության մեջ հայտնված քաղաքացիների վիճակը ել ավելի վատթարացնելու եւ այս գործը հերթականն է բյուրոյի համար։ Խոսեցինք բյուրոյի հետ, խնդրեցինք, որպեսզի զիջումներ անեն տոկոսների մասով, բյուրոն կտրականապես մերժեց, նշելով, որ իրենք որևէ դատական վեճից հետո որևէ համաձայնության չեն գալիս, ընդ որում իրանք պետք է նորից դիմեն դատարան եւ ավելացնեն պահանջվող գումարի չափը։ Ես ինձ նշեցի, որ իրենք ունեն իրավական հնարավորություն վերաքննության կարգով բողոքարկելու դատական ակտը։ Իրենք նշեցին, որ ոչ նոր դատական գործընթաց են սկսելու եւ այժմ իրենք ներկայացրել են հայցադիմում արդեն Նվեր Գրիգորյանի նկատմամբ, Նվեր Գրիգորյանի դեմ եւ պահանջել են եւս 1.210.467 դրամի չափով գումարի փոխհատուցում։ Ներկայացվել է նաև առարկություն, որի դեպքում վիճարկվել է ծանուցման հետ կապված խնդիրը, որ ծանուցված չեն եղել, բյուրոն պետք է Հայաստանի ավտոապահովագրողների բյուրո ՀԿ-ի կողմից պետք է պահպանվեր հայցապահանջի արտադատական կարգը, որը որ չի պահպանվել։ Նշեմ, որ կից փաստաթղթերով, որը որ դատարանը ներկայացվել եւ կողմերին ուղարկվել է, հստակ նշված է եղել նաեւ ծանուցման փաստը, այսինքն մինչ դատարան դիմելը Հայաստանի ավտոապահովագրողների բյուրո ՀԿ-ի կողմից ներկայացվում է ծանուցում, տրամադրվում է պատասխանողների 1 ամսյա ժամկետ, որպեսզի գումարը վճարեն կամ Հայաստանի ավտոապահովագրողների բյուրոյի հետ գումարի չափ հանրվում ծանուցման մեջ, որի դեպքում կողմի հետ կնքվում է համաձայնագիր։ Տվյալ համաձայնագրի հիմքով արդեն իսկ կողմը պարբերական վճարումներ իրականացնելու միջոցով նշված պարտավորությունից ազատվում է, այսինքն գործն էլ դատարան չի գնում, արտադատական կարգով հարցը լուծվում է։ Ու ստեղ, չգիտեմ, մի քիչ անտրամաբանական է պատասխանողի դիրքորոշումը գումարների ավելացման հետ կապված, երբ որ կողմը ինքը արդեն իսկ տեղյակ է եղել, նախկինում մինչև գործը դատարան ներկայացնելը 2021 թվականին եղել է նաև դատավճիռ, քանի որ եղել է նաև անձնական վնասներ, տուժողներ են եղել, որոնք որ ստացել են նաև անձնական վնասներ, ստացել են համապատասխան բուժօգնություն, դրա հետ կապված տուժողների կողմից եղել է բողոք, որի հիման վրա եղել է դատավճիռ, դատավճիռի հիման վրա հենց մեղավոր է ճանաչվել վարորդը Դավիթ Սողոյանը։ Հետաքրքրական է այն հանգամանքը, որ այս հայցադիմումը ներկայացված է նախորդ հայցադիմումի փաստական հիմքերով նույն։ Իսկ քաղաքացիական դատավարության օրենսգրքով հստակ սահմանվում է, որ գործի վարույթի կարճման հիմք է հանդիսանում այն հանգամանքը, երբ որ հայցադիմումը ներկայացված է արդեն իսկ ուժի մեջ մտած դատական ակտի փաստական եւ իրավական հիմքերով։ Այսպիսով եզրահանգվել ենք մենք, մեր իրավական թիմը հանգել է այն եզրահանգման, որ բյուրոն միտումնավոր ձգձգում է վճարման գործընթացը, որպիսի պարտքի գումարին ավելանան տոկոսներ, ինչպես նաև հստակ տեղեկատվություն չտալով պարտապաններին ավելացնում է պարտքի գումարի չափը եւ պարտապաններին դնում է անելանելի իրավիճակների մեջ։ Ընդ որում նշեմ, որ ոչ միայն կոնկրետ այս գործով, մի շարք այլ գործերով եւս, ինչպես նաև դատալեքս տեղեկատվական համակարգը ուսումնասիրելով հասկանում ենք, որ բյուրոն դատարան գումարի բռնագանձման հայցեր ներկայացնում է ավելի ուշ գործերից հետո, ինչը ըստ մեզ մեր տրամաբանությամբ նպատակ ունի ավելացնել պարտքի գումարի չափը։ Ընդ որում այս պարտքի գումարի չափի վրա ավելանում են փաստաբանի ծախսերը, 411 հոդվածով նախատեսված տոկոսները, դատական ծախսերը եւ այլն եւ այլն։ Բռնագանձման պահանջը ավելացումը զուտ կախված է եղել տուժողների պատճառված անձնական վնասների գծով։ Այլ փոփոխություն գործով չի եղել ու պատասխանողներն էլ տվյալ գործի ընթացքի վերաբերյալ եւ դատարանմիջնորդություն ներկայացնելուց երբ որ առարկայի փոփոխություն են կատարում, դա պատասխանող կողմին նույնպես ծանոթում ենք, այսինքն պատասխանող կողմը եւս տեղյակ է եղել փոփոխությունից ու փոփոխության հիմքն էլ նշվում է, ինչի հիման վրա է հայցի հիմքի առարկայի փոփոխությունը եղել, տվյալ պարագայում մեր
կողմից կատարվել է լրացում, հայցապահանջի լրացում է կատարվել, որը որ սահմանված կարգով նույնպես պատասխանող կողմին ուղարկվել է, ու դա կապված է եղել հենց անձնական գծով, քանի որ նախկինում որպես դա փաթեթ կցված չի եղել գործին, որ համապատասխան հայցադիմով ներկայացվի, երբ որ գործը կցվել է որպես այդպիսին, մենք այդ դեպքում արդեն կատարել ենք հայցապահանջի լրացում։ Մեր կողմից սույն եթերը պատրաստելուց առաջ Datalytics տեղեկատվական համակարգում ուսումնասիրություն կատարեցինք։ Ուսումնասիրությունը ցույց տվեց, որ բյուրոն բազմաթիվ քաղաքացիների դեմ ունի գումարի բռնագանձման պահանջով հարուցված գործեր։ Քաղաքացիները, ովքեր պատճառված վնասի համար պատրաստվում են վճարում իրականացնել, տևական ժամանակ չծանուցվելով կամ ծանուցումները ուշ ստանալով, կամ պարզապես գումարի հետ կապված տարաձայնություններ ունենալու պատճառով հայտնվում են օրենքի 411-րդ հոդվածի ուշով տոկոսների հաշվեգրման շղթայում, եւ առանց այդ էլ ծանր դրության մեջ գտնված քաղաքացիների վիճակը էլ ավելի է վատթարանում։ Եթե բանկային համակարգը ֆինանսական հաշտարարի օգնությամբ շատ ժամանակ հնարավորություն է ընձեռում հաշվեգրված տոկոսները նվազեցնել, հաշվի առնելով մի շարք հանգամանքներ, ինչպիսիք են զինծառայողի ընտանիքը կամ սոցիալապես ծանր կացությունը, աշխատանքային պայմաններն ու աշխատավարձի չափը, ապա այս դեպքում մեզ դիմաց քաղաքացին հայտնվել է բարդ իրավիճակում զուտ այն պատճառով, որ մեքենան վաճառելու գործընթացը իրականացրել է առանց պատշաճ գրավոր կարգի, եւ գործարքի բացակայությունը բերել է նրան, որ մեքենայի ղեկին գտնվող անձի կողմից պատճառված վնասի փոխհատուցման պահանջը կրում է հենց մեքենայի սեփականատերը։ Մեզ մնում է միայն հավելել, որ հարուցված նոր քաղաքացիական գործը, որտեղ նույնաբովանդակ փաստեր են ներկայացվել, ինչն արդեն իսկ դատարանի կողմից քննվել է գումարի բռնագանձման ներկայացված առաջին հայցի շրջանակում, դատարանի կողմից ենթակա կլինի կարճման։ Արդյոք կկարճվի սույն գործը, թե ոչ, կներկայացնենք մեր հետագա թողարկումներում։ Ավելի քան 50 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամ հափշտակելու մեջ մեղադրվող մանկապարտեզի տնօրենի վերաբերյալ նախաքննությունն ավարտվել է։ 2021-ից 2023 թվականների ընթացքում Երևանում գործող մանկապարտեզներից մեկի տնօրենի պաշտոնը զբաղեցրած անձը օգտագործելով իր ծառայողական լիազորությունները պաշտոնական կեղծիք կատարելով հափշտակել է իրեն վստահված առանձնապես խոշոր չափերով դրամական միջոցները։ Նախաքննությամբ հիմնավորվել է, որ հիշյալ տնօրենը վերնշված ժամանակահատված իր մտերիմներին եւ բարեկամներին մանկապարտեզում նշանակել է տարբեր, այդ թվում նույն անձանց միաժամանակ մի քանի հաստիկների, ինքն էլ ստացել ու տնօրինել նրանց վճարված աշխատավարձերը։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում քննված քրեական վարույթով պարզվել է, որ Երևանում գործող մանկապարտեզներից մեկի տնօրենի պաշտոնը զբաղեցրած անձը օգտագործելով ծառայողական լիազորությունները պաշտոնեական կեղծիք կատարելով հափշտակել է իրեն վստահված առանձնապես խոշոր չափերով դրամական միջոցները։ Նշված քրեական վարույթի նախաքննությամբ պարզվել է, որ հիշյալ մանկապարտեզի տնօրենը տարբեր անձանց հետ պայմանագրեր է կնքել որոշակի հաստիկների նշանակելու վերաբերյալ, սակայն նախնական համաձայնություն են ձեռք բերել նշանց անձանց հետ, որպեսզի վերջիններս չներկայանան աշխատանքի, սակայն մանկապարտեզի կողմից փոխանցվող գումարները տնօրենի անձամբ տնօրենը։ Վերջիններից աշխատավարձերի քարտերը տնօրենի կողմից ձեռք է բերվել եւ վերջինս է տնօրինել ստացված աշխատավարձերը։ Նախաքննությամբ հիմնավորվել է, որ հիշյալ տնօրենը իր մտերիմներին ու բարեկամներին մանկապարտեզում նշանակելով տարբեր, այդ թվում նույն անձանց միաժամանակ մի քանի հաստիկների, ինքն է ստացել ու տնօրինել նրանց վճարված աշխատավարձերը։ Ընդ որում նշանակված անձանցից ոմանք ընդհանրապես չեն հաճախել աշխատանքի, սակայն տնօրենը համապատասխան փաստաթղթերում կատարել է վերջիններիս կողմից աշխատանքի ներկայանալու վերաբերյալ կեղծ գրառումներ, այդպիսով տիրանալով նշված գումարներին։ Բացի այդ, նաև նախաքննությամբ պարզվել է, որ մանկապարտեզի տնօրենը հիշյալ մանկապարտեզում աշխատող անձանց վերաբերյալ հաստիկներում ավել հաստիկների են նշանակել, սակայն այդ անձիկ նշված հաստիկներում չեն աշխատել, այլ հաստիկներին ավել փոխանցված գումարները ստացել են եւ արձառն փոխանցել են մանկապարտեզի տնօրենին։ Բանկային քարտերը, որոնք որ անձինք ներկայացրել են տնօրենին, նշված բանկային քարտերը տնօրինել է անձամբ տնօրենը, ունենալով նշված բանկային քարտերի, այսպես ասած, PIN կոդը եւ կանխիկացումներ կատարվել է տնօրենի կողմից եւ անձամբ տնօրինվել իր կողմից աշխատավարձերը։ Այդ գումարներից նշված անձինք ոչ ոք չի տնօրինել, այլ տնօրինել է միայն
մանկապարտեզի տնօրենը։ Բացի այդ, պարզվել է, որ տնօրենը 2021-ից 23 թվականների ընթացքում մանկապարտեզի համար հատկացված ավելի քան 2 միլիոն դրամի ավտոբենզինը օգտագործել է սեփական կարիքների համար։ Նաև պարզվել է, որ նշված մանկապարտեզը չունենալով դիզելային վառելիքով շարժիքով ավտոմեքենա, մանկապարտեզը ձեռք է բերել ավտոբենզին, իսկ հիշյալ ավտոբենզինը չի օգտագործվել մանկապարտեզի կարիքների համար, այլ նշված ավտոբենզինը օգտագործվել է մանկապարտեզի տնօրենի կողմից։ Մանկապարտեզի տնօրենը օգտվելով իրեն ընձեռնված հնարավորությունից մանկապարտեզին հատկացված գումարներով իր համար անգամ սեփական վարորդ է պահել։ Մանկապարտեզի տնօրենը նշված մանկապարտեզում ունենալով վարորդի հաստիք, սակայն ոչ նշված հաստիկը տրամադրված լինելով իրեն անձնական վարորդ օգտագործել, այլ անձի ընդունել է աշխատանքի եւ վերջինս որպես վարորդ վարել է նշված մանկապարտեզի տնօրենի ավտոմեքենա։ Առանձնապես խոշոր չափերով հափշտակության եւ պաշտոնեական կեղծիք կատարելու համար տնօրենին եւ նրան օժանդակած անձանց մեղադրանք է առաջադրվել։ Նշված քրեական վարույթով ինչպես մանկապարտեզի տնօրենին, այնպես էլ եւս 4 անձի նկատմամբ քրեական հետապնդումներ են հարուցվել։ Նշված մանկապարտեզի տնօրենի նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվել քրեական օրենսգրքի 445 հոդվածի առաջին մասով եւ քրեական օրենսգրքի 256 հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետով, ինչպես նաեւ նրան օժանդակած եւս 4 անձի նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվել քրեական օրենսգրքի 256 հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետով եւ 3-րդ կետերով մանկապարտեզի տնօրենի եւ հիշյալ 4 անձի վերաբերյալ նախաքննությունը ավարտվել է եւ մեղադրական եզրակացությամբ 2025 թվականի մարտի 21-ին քրեական վարույթը հանձնվել է հսկող դատախազին։ Տնօրենին օժանդակած եւս 16 անձի նկատմամբ քրեական հետապնդում չիրականացնելու եւ քրեական հետապնդումը դադարեցնելու որոշումներ են կայացվել ոչ արդարացնող հիմքով։ Պետությանը պատճառված վնասից նախաքննության ընթացքում վերականգնվել է 9 միլիոն դրամ, իսկ վնասի մնացած մասի չափով արգելանք է դրվել տնօրենին պատկանող անշարժ գույքի վրա։ Քրեական վարույթով նախաքննությունը ավարտվել է։ Դատախազի կողմից հաստատվել է մեղադրական եզրակացությունը եւ վարույթի նյութերը ուղարկվել են հակակոռուպցիոն դատարան։ Հանցավորները վճարահաշվարկային տերմինալներից նախապես պատրաստված կեղծ թղթադրամների միջոցով տարբեր բանկային հաշիվների գումարներ են փոխանցել։ Այս բազմադրվակ գործի նախաքննությունը վստահվել էր Ավան եւ Նոր վարչական շրջանների քննչական բաժնին։ Երևան քաղաքի երկու բնակիչները խորամանկ քայլով հաջողել էին մոլորեցնել վճարահաշվարկային տերմինալներին։ Այլ կերպ ասած, նախապես պատրաստել էին իրական թղթադրամները այնպես, որ տերմինալ մուտք կատարելուց հետո դրանք կարողանան հետ հանել։ Միևնույն ժամանակ տերմինալի վրա արտահայտված թողնելով մուտքագրված գումարի չափը։ Հանցավոր սխեմայի միջոցով նույն թղթադրամը մի քանի անգամ տերմինալ մուտք անելու եղանակով սարքից հափշտակել էին խոշոր գումարներ։ Ի վերջո, ինչպես յուրաքանչյուր հանցավոր գործունեություն, այնպես էլ սա կարճ կյանք ունեցավ եւ օպերատիվորեն բացահայտվեց իրավապահների կողմից։ 2024 թվականի դեկտեմբերի 10-ին Երևան քաղաքի քրեական ոստիկանության Երևան քաղաքի վարչությունում օպերատիվ տեղեկություններ են ստացվել այն մասին, որ Երևան քաղաքի բնակիչներ Տարպինյանը եւ Ղազումյանը համատեղ Երևան քաղաքի տարբեր վճարահաշվարկային տերմինալների միջոցով կատարում են նախապես հարմարեցված գումարների փոխանցումներ, որոնք իրականում բանկային քարտերում եւ բանկային հաշիվներում չեն մուտքագրվում։ 2024 թվականի դեկտեմբերի 19-ին հաղորդման վերաբերյալ քրեական օրենսգրքի 255-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետի հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ 2024 թվականի դեկտեմբերի 20-ին անմիջական օրենսակաց հիմնավոր կասկածի առկայության հիմքով քաղաքացիներ Դարպինյանը եւ Ղազումյանը ձերբակալվել են։ Համապատասխան միջնորդությունների հիման վրա որոշումներ է կայացվել քաղաքացիներ Ղազումյանին եւ Դարպինյանին քրեական օրենսգրքի 255-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին եւ վերջիններիս ներկայացվել է մեղադրանք։ Համապատասխան միջնորդություններ են ներկայացվել Երևան քաղաքի տանորիվայրության առաջին ատյանի քրեական դատարանին մեղադրանքների նկատմամբ կալանավորումը որպես խափանմիջոց կիրառելու նպատակով։ Երևան քաղաքի տանորիվայրության քրեական դատարանի կողմից քաղաքացի Դարպինյան նկատմամբ այլընտրանքային խափանմիջոց է կիրառվել տնային կալանքի 2 ամիս ժամկետով եւ գրավը 1 միլիոն դրամի չափով։
իսկ քաղաքացի Ղազումյանի նկատմամբ խափանմիջոցը կիրառվել կալանք 2 ամիս ժամկետով։ Քննության ընթացքում բացահայտվեցին հանցավորների ևս մի քանի նմանատիպ արարքներ։ Պարզվում է, քաղաքացիները ճակերտավոր հեշտ գումար աշխատելու համար ջանք չեն խնայել։ Նախաքննության ընթացքում նաև պարզվել է, որ քաղաքացի Դարփինյանը եւ Ղազումյանը Երևան քաղաքի Գյուրջան 8.2 հասցեից եւ 7.3 հասցեից նախապես իրականացրել են նաև 620 եւ 60,000 դրամ գումարի փոխանցումներ, որոնք նույնպես բանկային քարտերում մուտք չեն եղել եւ տերմինալներում գրանցվել են որպես պակասորդ։ Բացի այդ նաև պարզվել է, որ դեկտեմբերի 7-ին 2024 թվականի դեկտեմբերի 7-ին քաղաքացի Ղազումյանի կողմից Իջևան Բլբուլյան 6.102 հասցեում տեղակայված վճարաշրջանային տերմինալի միջոցով թվով 1.20,000 դրամ գումարի փոխանցում է կատարվել բանկային քարտին, որը եւս գրանցվել է որպես պակասորդ։ Ինչպես նաև պարզվել է, որ 2024 թվականի նոյեմբերի 11-ին քաղաքացի Դարփինյանի կողմից թվով 22 հատ 20,000 դրամների փոխանցումներ է իրականացվել բանկային քարտին, որոնք եւս գրանցվել են որպես պակասորդ։ Նախաքննության ընթացքում նաև խուզարկություն է իրականացվել Դարփինյանի կողմից շահագործվող BMW մակնիշի ավտոմեքենայում, որտեղ ավտոմեքենայի խուզարկությամբ հայտնաբերվել եւ վերցվել են նախապես հատուկ պատրաստված թվով 1 հատ 5,000 դրամ գումար, թվով 2 հատ 10,000 դրամ գումար եւ թվով 1 հատ 20,000 դրամ գումար։ Ինչպես նաև տարբեր անձանց անուններով Արշին բանկի եւ Էվոկա բանկի բանկային քարտեր, իսկ ավտոմեքենայի բնակիչից նաև հայտնաբերվել է վճարաշրջանային տերմինալի սարքավորման մասեր, ինչպես նաև կպչուն ժապավեններ եւ երկաթյա կանոններ։ Նախաքննության ընթացքում ձեռք բերված բավարար ապացույցների հիման վրա որոշումներ են կայացվել մեղադրյալների նկատմամբ նոր հանրային քրեական հետապնդումներ հարուցելու, վերջիններիս մեղադրանքները փոփոխելու վերաբերյալ։ Դարփինյանի նկատմամբ հարուցվել է նոր հանրային քրեական հետապնդում, արդեն նախատեսված քրեական օրենսգրքի 255-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին եւ 3-րդ կետերով նախատեսված 3 դրվագ հանցավոր արարքների կատարման համար եւ 1 դրվագ քրեական օրենսգրքի 254-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետի հատկանիշներով նախատեսված։ Իսկ մեղադրյալ Ղազումյանի նկատմամբ հարուցվել է նոր հանրային քրեական հետապնդում նախատեսված քրեական օրենսգրքի 254-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին եւ 3-րդ կետերով նախատեսված հանցավոր արարքների կատարման համար կրկին 3 դրվագ եւ 1 դրվագ քրեական օրենսգրքի 254-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետի հատկանիշներով նախատեսված հանցավոր արարքների կատարման համար։ Նախաքննությամբ իրականացված լրիվ օբյեկտիվ եւ բազմակողմանի նախաքննության ընթացքում հնարավոր չի եղել պարզել այն անձի ինքնությունը, ով նախապես պատրաստված հատուկ թղթադրամները, ինչպես նաև բանկային քարտերը, վճարաշրջանային տերմինալի սարքավորման մասերը իրացրել է նշված անձանց։ Նշված մասով քրեական օրենսգրքի 250-րդ հոդվածի 2-րդ մասի առաջի կետի հատկանիշներով նախաձեռնվել է նոր քրեական վարույթ։ 2025 թվականի մարտի 27-ին մեղադրյալների նկատմամբ կազմվել է մեղադրական եզրակացություն եւ ուղարկվել դատարան։ Ծանուցում։ Հանցանքի համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հիշեցնեմ, որ յուրաքանչյուր երկուշաբթի մեզ մոտ քաղաքացիների ընդունելության օր է։ Զանգտվեք մեզ, գրանցվեք, այցելեք եւ բարձրաձայնեք ձեր իրավական խնդիրը վստահ լինելով, որ մենք միշտ պատրաստ ենք շարժվել հանցանքի հետքով։